Պարոն Գասպարյան, խնդրում եմ օպերատիվ տեղեկատվություն հաղորդեք, դեպքի վայրից եք դուք գալիս։ Ինչ իրավիճակի այնտեղ։ Օպերատիվ իրավիճակը բարդ է։ Ուրեմն պայթունի հետևանքով առաջացած հրդեհի եւ դրա հետևանքով առաջացած պայթունի հետևանքով ունենք փլուզում։ Փլուզման հետևանքով ունենք նաեւ տուժածներ։ Այս պահին հայտնի է մեկ զոհի մասին եւ մի քանի տուժածների մասին, որոնց փրկարարների օգնությամբ հանել ենք փլատակների տակից եւ ուրեմն տեղափոխել ենք հիվանդանոցներ։ Այս պահին հրդեհաշիջման աշխատանքները շարունակվում են, զուգահեռ շարունակվում են նաեւ որոնողափրկարարական աշխատանքները։ Ծավալը եւ մասշտաբները մեծ են, այս պահին ավելի ինֆորմացիա չեմ կարող ասել։ Ունեցել ենք ծխահարված մեր ծառայողներից, որոնք տեղում ստացել են բուժօգնությունը եւ հիմա վերադարձել են արդեն ծառայության, շարունակում են իրենց ծառայությունը։ Այս պահին աշխատում են մոտ 20 մարտական հաշված եւ 2 սանդուղք։ Եվ վտանգավորության աստիճանը խնդրում եմ նշեք, նաեւ հրդեհի մեկի ստացման աշխատանքները մինչեւ երբ կարող է շարունակվել, որովհետեւ ինչպես նկատում ենք, դեռևս շարունակվում է։ Երրորդ աշխանի բարդությունը այս պահին ժամկետների առումով չեմ կարող ոչինչ ասել, հրդեհավտանգ հրավառ նյութերը բավականին շատ են, ամեն րոպե նոր օջախներ են առաջանում, այդտիս պատճառով ժամկետների մասին լրիվ ոչինչ չեմ կարող ասել, բայց կարծում եմ բավականին երկար կստևի աշխատանքները։